Ողջույն Factor TV-ի հյուրը Եվրոպական Միության Արևելյան Գործընկերության Քաղաքացիական Հասարակական Ֆորումի Հայաստանի ազգային համակարգող Հովսեփ Խորշիդյանը վերցրեց։ Խորշիդյան, Ադրբեջանը ուղղված միացյալ նահանգների խիստ զգուշացումից հետո Թուրքիան հանդես է գալիս նախաձեռնությամբ Քարակողմ հանդիպում Նիկոլ Փաշինյանի, Իլհամ Ալիևի, Պուտինի եւ իր Էրդողանի միջոցով մասնակցությամբ եւ Էրդողանը շատ բաց էր ասում, որ նա այդ հանդիպման նպատակը որպեսզի բանակցությունները վարեն հենց այն երկրների ղեկավարները, որոնց առնչություն ունեն այդ խնդրին, այլ ոչ թե Ղարաբաղի թեմայի հետ կապ չունեցող կողմերը։ Այն ինչպես կգնահատեք այս առաջարկությունը։ Իրականում մի քանի շերտ կարող է ունենալ, հա։ Առաջինը կարող է ունենալ Ադրբեջանի դեմքը փրկելու հնարավորություն տալու, բացել միջանցքը հղում անելով արդեն թուրքական միջնորդության վրա, հա, որովհետև հիմա ճնշումը մենք տեսնում ենք, չէ՞, տեսանելի ճնշումը ավելանում է Ադրբեջանի վրա։ Էլի եմ ասում, որ այդ տեմպերը մեր համար բավարար չեն, ճնշման ծավալները մեր համար բավարար չեն, բայց ակնհայտ է, թե ինչ մեծ ուրեմն աղմուկ է բարձացել Ադրբեջանում այդ Միացյալ Նահանգների Սենատում այդ լսումները, որին պետ դեպարտամենտը, որ փաստորեն պաշտոնական դիրքորոշումը Միացյալ Նահանգների հայտնեց մի քանի կարևոր դրվագով, հա, որոնք բոլորին հայտնի են, արդեն չկրկնեմ, որ չի անդրուժելու հարցակում Արցախի ժողովրդի վրա, այն որ կրկնեց հայկական նարատիվները, Ստեփանակերտը, Լեռնային Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, եւ այդ ամենով հանդերս նաեւ հատուկ շեշտվեց էլ իրավունքների, ուրեմն, հարցը, անվտանգության հարցը, մի խոսքով այդ ամեն ինչը եւ նաեւ Հայաստանի դեպի արևմուտք շարժը, հա, այդ ամեն ինչը շեշտվեց եւ 307 Վանաձևի չդիմելը, որպեսզի հերթական անգամ սառեցնեն, այսինքն նաեւ այդ սանկցիան կարող է մտնել արդեն Ադրբեջանի հանդեպ եւ այլն, այդ ամեն ինչը ցույց է տալիս, որ այն ինչ որ մենք կանխատեսում ենք մշտապես, որ Ադրբեջանը եթե չզիջի գնալու է իզգոյացման ճանապարհով, այսինքն արևմուտքը կամաց-կամաց իրեն մղելու է իզգոյացման դաշտ, ինչը ձեռ է տալիս նաև Ռուսաստանին, ի դեպ ասեմ, եւ ինչից փորձում է խուսափել արևմուտքը ամեն կերպ, բայց ամենը դեպս, քանի որ Ադրբեջան շատ անխոհեմ եւ անզիջում ուրեմն դիրք է բռնել եւ փաստացի որոշել է ցեղասպանության ենթարկել Արցախի ժողովրդին սովամահության անելու միջոցով, թե այլ դեպորտացիա միջոցով, թե ռազմական հարձակման միջոցով, ինքը ստանում է այն ինչ որ հետևանքը բնական է եւ տեսանելի է, որ դա լինելու է։ Մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները ճանաչում է այդ վտանգը, էթնիկ զտման եւ վայրագությունների։ Մի բան է հայկական կողմը, դուք պաշտոնյաներ, փորձագետներ խոսել, մեկ այլ բան է Միացյալ Նահանգները ճանաչի այդ վտանգի գոյությունը եւ ասի չեմ հանդուրժելու։ Դա կարևոր ձեռքբերում է, միանշանակ, եւ դրան զուգահեռ Եվրոմիության պատժամիջոցներ սահմանելը Ադրբեջանի հանդեպ ճիշտ է, այլ հարցով ուրեմն Ղուբադ Իմադուղլու, հա, եթե չեմ սխալվում, ինչ շատ դժվար ազգանով պրոֆեսորը, որը որ կոռուպցիայի դեմ պայքարելով, բայց համընկավ, ինքը իրեն արդեն երկու շաբաթը ինչ բռնել են, եթե ոչ ավելի, մի ամիս արդեն, բայց համընկավ հենց Լաչինի միջանցքի թեմայով Միացյալ Նահանգների ճնշումների ավելացմանը զուգորդվեց դա, դա էլ պատահական չեմ համարում, եւ այդ ամենիով հանդերձ նաեւ Թուրքիան, տեսեք, այս երկու օրը Միացյալ Նահանգներ պետք է մեկնի Էրդողանը, եւ այդ մեկնելուց առաջ գուցե նաեւ այսպես հնարավորություն է ստեղծում Միացյալ Նահանգներում առևտուր անելու, եւ այս հարցում Հայաստանը միջև դրան պատասխանելը իհարկե ճիշտ կլինի Միացյալ Նահանգների եւ միառումության իր գործընկերների հետ խորհրդակցել։ Նիկոլ Փաշինյանը այսօր ասաց, կան տարբեր գաղափարներ Էրդողանի այդ առաջարկի մասին, ասում է՝ միա գաղափարը չի, որ ես վերաբերմունքը արտահայտեմ, չեմ ուզում առանձնացնել այդ գաղափարներից որևէ մեկ, այսինքն ոչ մերժում է, ոչ համաձայնվում, մնում է հասկանալ, արդյոք կմասնակցի կամ պետք է մասնակցի այդ քառակող հանդիպման։ Հիմա տեսեք, դա նախ 3+3-ի մոդիֆիկացված տարբերակն է, որտեղից դուրս է մղված, դե Վրաստանը մերժել է 3+3-ը, բայց այս դեպքում նաև դուրս է մղված Իրանը, որը որ Հայաստանի հետ գոնե Զանգեզուրի միջանցքի հարցով եւ Հայաստանի տարածքային ամբողջականության հարցով նույնական դիրքորոշում ունի, հա, եւ երբոր դուրս է մղված Իրանը, դա ցույց է տալիս, իշքանով ա մեր համար դա վտանգավոր։ Մյուս կողմից, եթե ուրեմն Թուրքիան
իր վրա է վերցնում միջնորդությունը, փորձում է ամենը դեպս վերցնի միջնորդությունը։ Դե մենակ ինքը չի Ռուսաստանն է։ Որպես տարածաշրջանային խաղացող, հա, ինքը ելնում է նրանից, թե ինքը Ադրբեջանի դաշնակից, Ռուսաստանն է ձեր դաշնակից, ու տենց հավասար բալանսավորված մի հատ հանդիպում ունենանք, հա։ Ինչպեսի նվեր։ Բայց մենք հասկանում ենք, որ այնտեղ 3-1-ի դեմ է լինելու, այդտեղ ոչ թե 2-2-ի դեմ է լինել, այլ 3-1-ի դեմ է լինելու։ Բայց այստեղ մի հարց կա, որ Թուրքիան արդյոք կուզենա ստանձնել պատասխանատվությունը Ադրբեջանի պատրաստող այդ էթնիկ զտումների գործընթացի։ Ես չեմ կարծում, եւ մենք այս վերջի շրջանում տեսել ենք, որ Թուրքիան բավականին զուսպ է Լաչինի միջանցքի հարցով, Ադրբեջանին աջակցելու հարցով, վերջի շաբաթներում մենք առանձնապես ոչ մի հայտարարություն եւ այլ Թուրքիայի կողմից չենք լսել այս առումով, հա։ Բացի վերջի այդ հայտարարությունը Մակեդոնիայի անվտանգության խորհրդում, որ ինքը ասում էր, որ պետք չի բերել այս հարթակները եւ այլն, որ Պարզապես նախարարն էլ խոսում էր Զանգեզուրի։ Նախարարը խոսում է ընդամենը, որ Զանգեզուրի միջանցքի մասին այս կողմից արդեն ճանապարհը պատրաստվում է, Ադրբեջանից կողմից պատրաստվում է, Հայաստանի կողմից էլ գործընթացի մեջ է, հա, ինչ որ sense անորոշ բան է ասել, այնպես ոչ մի հակահայկական ինչ որ բան չկա այնտեղ։ Եվ այստեղ գուցե իրենք ունեն առաջարկ, ես դրա համար եմ ասում, մենք պետք է հասկանանք, որ նաև Թուրքիան ինչ է ուզում, ոչ թե միայն այն ինչ որ Էրդողանը հայտարարեց, այլ ավելի առարկայական բնականաբար նման բանակցությունների կանչելուց առաջ ինքը ինչ որ փաթեթ պետք է ունենա։ Ինքը ո՞նց է պատկերացնում Զանգեզուրի միջանցքի հարցը։ Արդյոք պատկերացնում է լիակատար վերահսկողություն Հայաստանի կողմից, այսինքն ինքնիշխանության ճանաչում Հայաստանի այդ տարածքների վրա, անբեկանելիությունը դրա, բայց մյուս կողմից այդ դեպքում ի՞նչն է իր համար այդտեղ խնդիր։ Եթե եվրոպական ծրագիրը լինում է, եվրոպացիները ֆինանսավորում են այդ երկաթգիծը, երկու կողմից որպես մաքսատուն մենք տնում ենք, ասենք, եվրոպական որևէ ընկերություն, որ ադրբեջանական այդ ԿՄ հաճույքն էլ բավարարենք, որ չեն ուզում հայերին տեսեք, տեսեք, հայերի դեմքը չեն ուզում, որ իրենց քաղաքացիները տեսնեն, նույնիսկ դրան են համաձայնվել, հա, հայկական կողմը, այդքան բանից հետո դրանից ավելի ինչ է ուզում, որ անպայման ռուսական ՖՍԲ-ն այնտեղ կանգնի։ Այսինքն արևմուտքի արչև ինքը պատրաստ է այդ հարցի պատասխանը տալ, ինչի է ինքը առաջ մղում ռուսական ՖՍԲ-ի Զանգեզուրի միջանցքի հանդեպ, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հանդեպ վերահսկողություն, հա, եւ ինչի է ինքը ընդհանրապես ուզում էքս տարածաշրջան, էքս տարածքային հենց միջանցք, այլ ոչ թե որ մենք մաքս ստանանք դրանից եւ որ մենք վերահսկենք այդ բեռները, ինչպես որ ինքը վերահսկում է իր տարածքով գնացող էկո բեռները։ Այսինքն Թուրքիան ունի այլ ընտրանք Հայաստանը վերահսկի, թե Ռուսաստանը իր համար այո, միգուցե պակաս վտանգավոր Ռուսաստանի վերահսկողությունը, քան որ դա իր դաշնակից Պուտինի վերահսկողությունը, իսկ Հայաստանը այսօր այկուց հավանական Միացյալ Նահանգների այդ մտերմանա կամ Եվրամիության հենց այո, հենց այդ է հարցը, որ այս դեպքում Հայաստանը հիմա էլ արդեն չի միանում, ուրեմն սանկցիաների խուսափման, սանկցիաների շրջանցման այդ գործընթացներին, որը Թուրքիան Ռուսաստանի հետ իրականացնում են, եւ առավել եւս, եթե այդտեղից սկսե ինչ որ բեռներ հոսել, Հայաստանը բնականաբար այնտեղ կվերահսկի, որ ուրեմն առնվազն երկակի նշանակության, հա, սանկցիաները այս կամ այնքեր շրջանցող բեռներ չանցնեն, որովհետեւ դրա արդյունքում ինքը կընկնի երկրորդային սանկցիաների տակ, չէ՞։ Բնականաբար չի անի դա, ոնց որ Վրաստանը այսօր ինչքան է Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ ունի, Իվանիշվիլի իշխանությունը այնտեղի, բայց իրանց արևմուտքը ասեց կոշտացրեք, փակեք, իրանք փակեցին, հիմա հայկական բիզնեսներն էլ են շատ տուժում, գիտեք, այդ առումով։ Հիմա այդ առումով տեսեք, նաև Միացյալ Նահանգները ահագին այսպես դրական արտահայտվեց Հայաստանի կողմից սանկցիաների հարգելու փաստի հանդեպ։ Չնայած 2 օր առաջ դրանից New York Times-ը տպագրում է մի նյութ, որտեղ ասում է, որ Հայաստանն ու Ղազախստանը խուսափում են ապահովել սանկցիաները հատկապես այդ միկրոչիպերի բաների մասով, որի հետ կապված ես կարծում եմ մեր արտգործնախարարությունը պետք է պաշտոնական հարցում ուղարկի New York Times-ին, թե այդ ինչ ինֆորմացիայի հիման վրա ես դու նման բան ասում, եթե նույնիսկ PDP-ն է հաստատում, որ մենք պահպանում ենք բոլոր սանկցիաները եւ հարգում ենք այդ սանկցիաները, հա, արդյոք քեզ վճարել է ինչ-որ մեկը, օրինակ Ադրբեջանի խավիարային դիվանագիտության զոհ է դարձել քո որևէ լրագրող կամ ինչ որ խմբագիր քո որևէ բաժնի, հա, այդ ամենը պետք է պաշտոնապես մենք դիմադրենք, մենք չպետք է sense թողենք, լավ, մի բան է գրեցին, չէ, դա մեծ հետևանքներ է թող New York Times-ը, մեծ լսարանեցող հեղինակավոր, այո, հեղինակավոր աղբյուր է նաև ադրբեջանցիներն ու թուրքերը բռնում են, տարածում են այդ ամբողջ իրենց ունեցած ցանցերով, տեսեք New York Times-ը ինչ է գրում եւ սևացնում են Հայաստանին հնարավորություն չտալու այս տեղաշարժը Հայաստանի դեպի արևմուտք։ Ես այստեղ մի բան եմ ուզում հատկապես առանձնացնել, հա, որ Հայաստանը հիմա կարող է առաջ գալ որոշակի տուրբուլենտության շրջան։ Այն ինչ որ մենք պետք է վաղուց մտնենք այդ շրջան, անցած տարի Հայաստանի իշխանությունը պետք է դուրս գային հապկից, եւ
la cine mi-ți anski pakvele, pe care le nervoște, zut europacan ditortneri galu, hetevankov, ail, haptis durs galu, hetevankov. Asta e mega, e trusnere, da, aneluen. Inch kailel mencane, inch jamun axepakan, inch nishansun apahovelu, samanar apahovelu, hamaj, isk da, când hai te vor, septembrie, în harsa comitetul Azerbejdjani, menk, et karikune, inch neman pașpanțe, da, rusa stane, e fapt că hrajar vecin, mezvor, ojanda cu sunt sustalut. Ուրեմն, այդ պատասխանը մենք ստանալու ենք, ուրեմն պետք էր գնալ հապկից դուրս գալ, որպեսզի այդ պատասխանը երբ որ լիներ, արդեն ամբողջ աշխարհին եւ արևմուտքին, մենք լրիվ հիմքեր տված լինեինք, որ մեզ բաց տեքստով աջակցային հերիք չի եւ նաեւ ռազմական առումով։ Եվ ռազմական, ռազմատեխնիկական ավելի խորը պայմանագրեր կնքեին մեր հետ, բայց նաեւ ավելի մեծ ճնշում գործադրեին Ադրբեջանի վրա։ Հիմա երբ որ այդ հարցը գալիս է, տեսեք, նույն սենատի լսումներին հիշեցրեցին, որ մենք հապկի անդամ ենք, որ այդքան էլ ամեն ինչ միանշանակ չի, որ Ադրբեջանը ինձ համար կարևոր էներգետիկ Եվրոպայի համար պարտներ է եւ իրենք դա հաշվի չեն կարող չառնել։ Հասկանում եք, այսինքն որոշակի ամեն դեպքում փորձ արվեց բալանսավորել։ Իսկ դա չէր լինի, եթե մենք հապկից դուրս եկած լինենք եւ մեր ձեռքերը արդեն ազատված կլինեն, մի տարի մենք կարող ենք շատ լուրջ քայլեր անենք, նայեք։ Զենքի մատակարումների մեր պաշտպանության եւ դիվանագիտական ճնշումների։ Իսկ դրա համար նաեւ այն 100 միլիոնավոր դոլարները, որ մենք տրամադրում ենք զենքը գնելու համար, որը շատ լավ է, գոնե դրան զուգահեռ մի քանի տասնյակ միլիոնով պետք է դիվանագիտության վրա ծախսեր ավելացնենք։ Մեր բոլոր եվրոպական, ուրեմն դեսպանատներին, բաններին պետք է ֆինանսավորում ավելացնենք։ Մենք բոլոր եվրոպական երկրների հետ հաթ-հաթ եւ Միացյալ Նահանգներ, Կանադան գումարենք դրան, հաթ-հաթ պետք է երկկողմանի ռազմատեխնիկական եւ ռազմավարական պայմանագրեր կնքենք, ոնց որ Ադրբեջանը 10-17 երկրի հետ արել է։ Ամեն դեպքում մենք նաև հետազոտելով Ադրբեջանի ինֆորմացիոն դաշտը, պարզեցինք, որ բավականին նյարդային եւ այսպես բավականին կոպիտ կոշտ տոնով էին Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալին պատասխանում, որ ադրբեջանական ոչ մի նարատիվ չհնչեց, որ այո, մեզ մարդու տեղ չեն դնում, մեր տառապանքը հաշվի չեն առնում, Հայաստանի օկուպացիային գնահատական չեն տալիս, ինչպես Լավրովը տվեց, հիշում ենք, եւ եթե վերջին բանակցային այսպես շրջանը հիշենք, Ադրբեջանը խափանեց երկու կարևոր միջազգային միջնորդությամբ հանդիպում՝ Բուխարեստ, Սոֆիա եւ իհարկե Բրատիսլավա։ Բրատիսլավա, որովհետեւ այնտեղ Բուխարեստի անունն էլ կար, ամեն դեպքում երկու հանդիպում պետք է լիներ այդ քաղաքներում, չեղավ։ Իհարկե եկավ Ռուսաստանի Դաշնության, այսպես ասենք, պլանը, Լավրովի պլանը, հետո Միացյալ Նահանգները մեքենան այդ ֆուրը։ Հա, դա էլ է շատ կարևոր է։ Միացյալ Նահանգները կառնում եւ ասում է, որ պետք է միջազգայնորեն հաստատված երաշխիքներ տրվեն։ Ադրբեջանը այս հարցին հակադարձեց, որ ոչ, դա մեր ներքին հարցն է, հա։ Այսինքն շարունակում են իրենց նարատիվը։ Իհարկե գալիս հետո Էրդողանը, այս ամեն ինչու, եւ ասում եք, եկեք չորսով որոշենք։ Այստեղ ամեն դեպքում իհարկե կամ մարդիկ ասում են, պետք է Թուրքիայի հետ խոսել, բանակցել եւ այլն, ամեն դեպքում դուք այստեղ ինչպես եք պատկերը տեսնում։ Ես էլ եմ կրկնում, այդտեղ լուրջ հարց կա համաձայնությունների, Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի հետ, նաեւ նույնիսկ Իրանի հետ պետք է այդ համաձայնացնել, որտեղ սա լրիվ նոր տրեկ է։ Թուրքիան, որ մտնում է, դա մի կողմից հնարավորություններ է ստեղծում Ադրբեջանի համար, բայց մի կողմից պատասխանատվություն է բերում Թուրքիայի վրա։ Այսինքն եթե դրա հետևանքով այդ տրեյքը չստացվելու հետևանքով էթնիկ զտում սկսի Արցախում, դա Թուրքիայի վրա մեծ պատասխանատվություն է եւ բացասական լուրջ հետևանքներ է ունենալու, հա։ Հիմա օրինակ եթե էթնիկ զտում լինի, Թուրքիայը ասելու են, դու մենք այնտեղ չկան, ռուսներն են պատասխանատու, ռուսներին գնացեք, մեղադրեք։ Ես եթե ինքն եմ մտնում այդ բանակցային եւ դա տապալվում է, այսինքն այնպեսի բաներ են Հայաստանին դեմ տալի, որ Հայաստան չի կարող դա զիջել։ Օրինակ միջանցքը, նորից եմ ասում, հա, այսինքն իրենց ուզած իրենց պատկերացած ձևով, որ անվերահասկելի ինչ ուզենան տեղափոխեն։ Իսկ դե մենա սանկցիոն բեռների մասին չի խոսքը, նաեւ զենքի եւ ճանաչ տեխնիկայի ռազմական, որ ինքը Ադրբեջանը միշտ կուզենա ազատ ելումու տանի, եւ վաղը միսօր ինքը Միջին Ասիայում չգիտի ինչ էր տեղի ունենալու, ինքը կուզենա իր զենքն ու զինամթերքը առանց վերահսկողության տանի Միջին Ասիա, առանց արեմուտքի վերահսկողության հատկապես, հա։ Տեսեք, որտեղ էլ եմ ասում, ռուսական ներկայությունը Ադրբեջանը չի դիմադրում, այդ նշանակում է Թուրքիան էլ դեմ չի ՖՍԲ-ի ռուսական ներկայությանը։ Այսինքն ասում են, եթե մենք զենք տեղափոխելու լինենք, թող ՖՍԲ-ն մեզ թույլ չտա, ոչ թե հայերը թույլ չտան, հա։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, թող ՖՍԲ-ն մեզ, թող Ռուսաստանը մեզ թույլ չտա, ոչ թե արևմուտքը մեզ թույլ չտա, որտեղ արևմուտքի շահերի դեմ են իրանք ինչ որ անելու, պատրաստվում անելու, որտեղ իրենք այդ 3+3-ն էլ նախատեսում են արևմուտքին դուրս մղելու համար տարածաշրջանից։
Այնպես որ այդտեղ մենք պետք է շատ զգուշ լինենք եւ բոլոր քայլերը, նույնիսկ եթե գնա այդ տրեքին, ես էլ եմ ասում, տնես չի որ 100%-ով պետք է բացառել։ Պետք է հասկանալ թուրքերը ինչ են առաջարկում։ Եթե այդ առաջարկների մեջ ռացիոնալ բան կա, ընդ որում, օրինակ Լաչինի միջանց կբացելու հնարավորություն կա, որը որ Արցախի ժողովրդի ես տարապանքները կթեթևացնի գոնե, եւ դրա դիմաց մեզանից ինչ որ լուրջ բան չեն պահանջում, այլ օրինակ էլ եմ ասում, դեմքը փրկելու հարց կա Ադրբեջանի, պլյուս այդ Զանգեզուրի ճանապարհների տրամադրում, այն ձևով ոնց որ մենք ենք պատկերացնում ճանապարհներ, բայց բավականին ազատ ռեժիմով, ասենք, մաքսիմեր կտան, կտեղափոխեն եւ սանկցիոն բեռներ չեն տեղափոխի մեր օրենքների շրջանակներ։ Իսկ այդ հակասությունը, պարոն Խորշեջան, Ադրբեջանի եւ Միացյալ Նահանգների, Ադրբեջան ասում է Ղարաբաղի հարցը իմ ներքին հարցն է, միջազգային երաշխիքներից է խոսում Միացյալ Նահանգները, մի բան որ մերժելի է, հա, Ադրբեջանի համար։ Ադրբեջանի համար, այո։ Արդյոք Ադրբեջանի համար մերժելի է նաև, այսպես ասած, Լավրովի պլանը։ Այս երկուսի մեջ ինքը ունի հնարավորություն ընտրելու, թե ինչով է նաև տարբերվում, հա։ Դե ես դրա մասին միշտ եմ ասել, կամ ինքը ընտրում է կծվել ռուսական նավին եւ գլորվում է, խորտակվում է այդ նավի հետ միասին, մենք գիտենք, որ Ռուսաստանի օրերը հաշված են այս ձևով ամենայն դեպս, հա, այս իշխանությամբ։ Կամ ինքը կծվում է, կամ լավագույն դեպքում, եթե Ռուսաստանը կարողանում է վերապրել այս ամենից եւ դառնում է մեծ Հյուսիսային Կորեա ամբողջ աշխարհի կողմից մերժված, այնտեղ մի հատ պստլող Հյուսիսային Կորեայը մեր կողքն է առաջանում Ադրբեջանի տեսքով, որին Ալիևը երբեք չի գնա։ Ինքը շատ ավելի սերտ կապերով է միջազգային հանրության մեջ ինտեգրված եւ չի կարող Հյուսիսային Կորեայի դերում հայտնվել, որտեղ առնվազն նաեւ իրեն իշխանապողություն անելու, Ադրբեջանում իշխանապողություն անելու հնարավորությունները արտաքին ուժերի շատ ավելի մեծ են նույն Միացյալ Նահանգների, եթե այդպիսի խնդիր դրվի ընդհանրապես, քան Հյուսիսային Կորեայում, պարզա չէ, որտեղ ինքը այդպիսի դիկտատոր չի, այնտեղ երբ որ ինքը դուրս է գալիս բեմ, ասենք, այնտեղ չեն պարկում բոլոր մարդիկ եւ լացում եւ իրենց մազերը ճողում բաները ժողովրդում, ոնց որ Հյուսիսային Կորեայում, այս կնդեղ կարա դիմադրություն որոշակի լինի, եթե արևմուտքը սկսի սանկցիաներ կիրառել Ադրբեջանի դեմ, եթե հայամետ բաներ սկսի անել, եթե սկսի տոտալ Հայաստանին զինել, որին Ադրբեջանն էլ չի կարողանալ դիմա, բանա Թուրքիան էլ չի կարողանալու աջակցի։ Միացյալ Նահանգները Թուրքիան չի կարողանա աջակցի։ Չէ, դուք եք զինել, ասում։ Հա, որտեղ եթե սկսի Հայաստանին զինել Միացյալ Նահանգները, Եվրոպան, եթե սկսի աջակցել մեր տնտեսության զարգացմանը, դիվերսիֆիկացմանը, Թուրքիայի հետ հարաբերությունների բարելավմանը, Թուրքիան ո՞նց է ասելու իմ եղբայրն է ձեռմի տվեք, եթե նա դառնա Հյուսիսային Կորեա։ Ասելու են, ուրեմն կամ դու ես դառնում Հյուսիսային Կորեա, այդ ժամանակ մեզանից չնեղանաս։ Իսկ հիմա Թուրքիան մեռավ արևմուտքից փոխընտրելով, հենա մի կերպ 80 միլիարդ համաշխարհային բանկը բանա տենց ինչ որ վարկեր են տրամադրում, որ գոնե մի քիչ կարողանա այդ տնտեսությունը կարգի բերել։ Այսինքն դուք վստահ եք, որ Ադրբեջանը կհակվի Միացյալ Նահանգների բանաձևին, միջազգային երաշխիքներին։ Ոնց եք պատկերացնում Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը, ասի որ սենց պետք է լինի եւ դա արդեն հստակ գիծա, կարմիր գիծա, որից այնքում ինքը չի նահանջում, ինքը ասում է՝ դու ուզում ես տարածքային ամբողջականություն։ Հայաստանին խնդրեցինք, համոզեցինք, ինքը համաձայնվել է։ Դու ուզում ես, որ Ռուսաստանի դերը թուլանա եւ այլն եւ այլն, Ռուսաստանի դերը թուլանում է։ Հիմա այդ դրանից հետո դու հիմա էլ ուզում ես ցեղասպանել ժողովրդին, այդ արդեն ոչ մեկս չենք համաձայնվել, որովհետեւ այդպես բան չենք պայմանավորվել, չենք կարա պայմանավորվենք, որովհետեւ մենք ժողովրդավարական հասարակություններ ենք, իսկ դու հերիք չի դիկտատոր ես, այլ ինչ որ բաներ ես մեզանից ուզում, որ մենք աչք փակենք, մենք աչք չենք փակելու։ Այս վերջին խոսակցության պարզ լեզվով թարգմանությունը դա է։ Հիմա դրանից հետո եթե դու պոզերդ շարունակելու ես տնգես, ասես, չէ, ես ինչ ուզեմ այդ ժողովրդի հետ, ինչ կուզեմ կանեմ, չնայած հիմա հետ են կանգնում, ասում են, հա, երկու ճանապարհներն էլ կբացենք, բան, հələ որ խոսակցության մակարդակով չեն բացում, ասում են, չեն բացում, բայց ասում են գոնե որ կբացենք։ Հիմա հասկանանք նաև այդտեղ ինչ են ուզում որ բացեն։ Բայց ամեն դեպքում մերժում են միջազգային մեխանիզմներով միջազգային բանակցությունը եւ երաշխիքները։ Դե հարցն էլ է դա։ Հիմա ո՞նց եք պատկերացնում այդ հակամարտության մեջ, հակադրության մեջ, լավ էսպես ասենք, Արեմուտքի եւ Ադրբեջանի, ով կհաղթի։ Եթե Էրդողանը կարողանա Հայաստանին տանել այդ Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան երյակ եւ համաձայնվի Հայաստանը այդտեղ լուծումներին, այլ Արեմուտքը դուրս է մնա։ Հայաստանը կոնկրետ այս իշխանությունը երբեք չի համաձայնվի Արցախի ժողովրդին զոհաբերել հանուն ինչ որ պայմանավորվածությունների։ Դրա մասին բաց միշտ ասելա Նիկոլ Փաշինյանն էլ, իշխանության բոլոր ներկայացուներն են։ Ասել են, որ հա, մենք տարածքային ամբողջականություն ճանաչում ենք, հասկացանք այդ ամեն ինչը, բոլորն էլ ճանաչել են նախորդ իշխանությունները, բայց մենք երբեք մանդատ այնտեղի ժողովրդին ցեղասպանելու, հայ ժողովրդին ցեղասպանելու չենք տալու։
Իսկ այդ նշանակում է չեն հրաժարվելու միջազգային այդ մեխանիզմի գաղափարից, որը հայկական գաղափար է իրականում, հա, Հայաստանն է այդ առաջարկը արել, որին դեռ Սալիվանի միջնորդության բանակցությունների ժամանակ մեր անվտանգության խորհրդի կարտուղար Արմեն Գրիգորյանի և Հիկմետ Հաջիևի միջև այդ պայմանավորվածությունը ձեռք է բերվել, այն ժամանակ Ադրբեջանն ասել է այո, այն ժամանակ համաձայնվել է, հիմա հետ է կանգնում, առավել ևս, որ արդեն մի անգամ համաձայնվել է. Ոնց է ինքը պատկերացնում, որ պետք է դիմակայի արևմուտքին, երբ որ արևմուտքին սկսել է հասկացնել իր դժգոհության մասին։ Ընդ որ այդ մենակ 907 բանաձևի մասին չի խոսքը, գիտեք, այդ զենքի մատակարարները մի կերպ կդիմանա ռազմական օժանդակությունը, որ ամերիկյան դաթարի Ադրբեջանի համար եսիմինչ մեծ պրոբլեմ չի լինել, եթե իրան շարունակի Իսրայելը եւ այլն, բայց ինքը վստահ է, որ արևմուտքը վաղնել Իսրայելին չի ստիպելու դաթարեցնել մատակարարները։ Վաղը չի ստիպելու նույն Միացյալ Նահանգները եվրոպացիներին, որ հրաժարվեն գազի մատակարարներից Ադրբեջանի, ինքը կբերի, ասենք, հեղուկ գազը կամ բանի շերտակարային գազը կբերի նույն Իտալիային, Հունաստանին, դա կբավարարի փոքր ծավալների մասին խոսքը։ Որտե՞ղ պետքան հեռուկը գնա Միացյալ Նահանգները։ Եթե Ադրբեջանը կոտոշներ տնկի, ասի չէ, մեկա պետք է ստե էթնիկ զտում անեմ։ Ինքը չի ասում էթնիկ զտում անեմ։ Ինքը ասում է ոչ մի միջազգային մեխանիզմ պետք չի։ Ոչ մի իրավունք անվտանգության երաշխիք չի։ Հա, ոչ չեմ տալիս, ես իմ ներքին գործն է, ինչ կուզեմ կանեմ։ Ես իմ բոլոր քաղաքացին հավասար իրավունքներ եմ տալիս, աշխարհն է ասում, ես գիտենք, որ ոնց ես դու քո քաղաքացիներին հենա, դրա համար են հիշացնում, երբ որ ինքը ասում է, ես իմ քաղաքացիներին հավասար բոլոր հայերին կնայեմ, իրավունքներ կտամ, իրանք ասում են, տեսանք իբադ այդ Գուբադողլուին ոնց ես իրավունքներ տալիս, դրա համար սանկցիաների տակ ես ընկնում։ Եթե մի հոգու համար դեն սանկցիաների տակ ես ընկնում, դու ամբողջ 120 000 ժողովրդի համար ժողովրդին շեշտում են արդեն։ Այն ինչ որ միջև հիմա ասում են ռեզիդենս, այսինքն բնակիչներ են ասում, Արցախի բնակիչներ, Նագորնո-Ղարաբաղի։ Ժողովուրդ բարի շեշտումը դա նաև կարգավիճակի։ Իրավական, հա, իհարկե, դա իրավական սուբյեկտանության մասին է։ Այո, այո, այ դա ասում հարցնել։ Այսինքն իհարկե ենթադրություններով չառաջնորդվենք, բայց կարելի է այդպիսի գոնե կանխատեսում անել, որ Միացյալ Նահանգները պատկերացնում է միջազգայինորեն հաստատված այնպիսի իրավունքներ և անվտանգություն, որոնք կարգավիճակի կնմանվեն, եթե հենց կարգավիճակ չէ, ապա այդքան բարձր լիազորություններ, միջդեռ մենք հիշում ենք, չէ, Ադրբեջանի պահանջը լուծարեք պետական ինստիտուտները, Լավրովի պլանով ընդհանրապես դեռ Ղարաբաղ ոչնչացվում է որպես հայերի կողմից կառավարվող միավոր, որը երանելի ծրագիր է Ադրբեջանի համար, Լավրովի պլանը։ Իսկ արևմուտքը ինչ է ասում։ Ոչ միայն ասում է այդ միջազգային երաշխիքներով երաշխավորված իրավունքներ եւ անվտանգություն պետք է ապահովես արցախցիները, ասում է դու պետք է նստես արցախցիների հետ միասին, տեսեք վերջի Եվրամիության բանը, որ ճիշտ է, մի կոմից չընդունեց ընտրությունները նախագահի, բայց մի կոմից ասեց, բայց մի կոմից էլ լավ է, որ այնտեղ ձևավորվել է իշխանություն, որի հետ պետք է Ադրբեջանը նստի բանակցի։ Այսինքն ինքը ասում է, գնա արցախցիների հետ բանակցի, ինչի շուրջ կհամաձայնվեք, դա էլ կլինի այդ կարգավիճակը։ Չեք համաձայնվի, բանակցեք այնքան, մինչև համաձայնվեք։ Իսկ եթե այդ ընթացքում դու մտածում ես, որ սովի սպառնալիքով ուրեմն պետք է ստիպես ամեն ինչին համաձայնվեն, դրան մենք դեմ ենք, այդ մենք թույլ չենք տալու։ Իսկ այլ ինչ պետք է անի Ադրբեջանը։ Սովի սպառնալիքով չի կարողանում, որտեղ դեմ են, հա, չնայած միջև մա ստացվում է մոտը, բայց ինչ որ մի պահից ես վստահ եմ գնալով այդ ալիքը այնքան ամեծանալու, որ ինքը հիմա արդեն մտածում, հիմա արդեն ասում, հա, կբացեմ լաչինը։ Դեռ բեռնատարներ կարող են մտնել էլի։ Այսինքն այդ սովամահության իրավիճակը միջազգային ընկալումը փորձեն ջարդել, որ չէ, ռուսները դե տեսան, որ չի ստացվում, հենա մի բեռնատար ուղարկեցին, ամբողջ սենատի հետ լսումներին անդադար շեշտում էին, որ օրական մի քանի 100 բեռնատար է մտել, դա է նորման, մի հատ բեռնատար ձեռ եք առնում, որ ուղարկել եք, են ռուսները ուղարկել են, այդ մի հատ բեռնատարով ինչ պետք է հարց լուծեն։ Բոլորը դա են ասում, հա, ապուշ չեմ, որ այտենց հեշտ կարողանալ մի բեռնատարը շեփորը հարելով ասեն վերջել հումանիտար, թե մի հատ էլ 10 հատ էլ վաղ ուղարկեն, մեկ դրանով հարց չի լուծվում։ Իրանք պետք է բացեն երկուսն էլ, անդադար շեշտում են, խնդիր չի Աղդամի ճանապարհն էլ կարա բացվի, բայց Լաչինի ճանապարհը պարտադիր պետք է բացվի, այն էլ անհապաղ։ Հա, խորշու ջան, այստեղ Արցախի իշխանությունների դիրքորոշումից շատ բան է կախված, որովհետև նրանք ունեն երկընտրանք օրինակ, գնալ Բարդա քաղաք ադրբեջանական կամ Բաքու գնալ ռուս խաղապարների ներկայությամբ խոսել Ադրբեջան ներկայացուցիչների հետ, կամ Միացյալ Նահանգների առաջարկը, ես չեմ ասում, որն է հնարավոր եւ իրականանալի, դա այսպես ասենք process-ների հարց է, նաեւ Ադրբեջանի վրա ճնշման ուժգնության հավանականության։ Միացյալ Նահանգները երրորդ երկիր միջազգային մեխանիզմը։ Արցախի նոր իշխանությունը ինչպիսի դիրքավորում կընտրի։ Դուք վստահ եք, որ Միացյալ Նահանգների այս միջազգային հաստատված երաշխիքներ, որ ասում են,
կգնան հանուն դրա բանակցելու եւ չեն գնա, ասենք Լավրովի պլանով։ Ամեն ինչ կախված կլինի նրանից, թե ով կապահովի Լաչինի Միջանցքի բացելը։ Եթե արևմուտքը իր ճնշումների միջոցով հասնի նրան, որ Ադրբեջանը բացի Լաչինի Միջանցքը, եւ հաջորդ քայլին առաջարկի Երակոմ բանակցությունները իր ներկայությամբ, իր մասնակցությամբ կամ թեկուզ իր տրամադրած հարթակում, բայց արևմտյան որևէ երկրում, եթե դրանից հետո Արցախի իշխանությունը չհամաձայնվեն, այնտեղ իրենք ներսում խնդիր կունենան։ Ինչքան էլ որ իրանք ավելի պրոռուսական են, քան նույնիսկ Կարայք Հարությունյաններ, հա, որը համաձայնվում էր օրինակ Բրատիսլավայում այդ Երակոմ բանակցություններին կամ Երկոմ Ադրբեջանի հետ, պարզ չի թե ձևաչափը ինչպես ներնելու, չնայած միջև այդ Սոֆիան չէր համաձայնվել։ Հիմա այս նոր նախագահը, եթե համաձայնվի, ասենք պատկերացնենք, արևմուտքի ստիպելով Լաչինի միջանցքը բացվում է, եւ ամբողջ Արցախի ժողովուրդը փրկվում է արևմուտքի շնորհիվ, արևմուտքի ճնշման շնորհիվ, եւ դրանից հետո ռուսները գալիս են ասում են, բայց եկեք մեր հարթակում բանակցեք, որովհետեւ ճիշտ է, արևմուտքը ձեզ փրկեց, բայց այս մարդը մեր խամաճիկն է, ձեր նախագահն է, որ ասենք որ անենք, ինքը պիտի վազելով գա մեր հարթակ։ Դե ռուսական բեռնատար ընդունեցին ամեն դեպքում։ Դե դա էլի Լաչինի միջանցքին զուգահեռ ինչ որ սնունդ ստանալու տարբերակ էր։ Հա, ընդունեցին, ընդ որում ճնշման միջոցով ընդունեցին, որտեվ ընդեղի մարդկանց խաղաղ բնակիչներին, որոնք որ ակտիվիստները կանգնե փակել են Աղդամ բան Ասկերյան ճանապարհը, ընդեղ ուժով ցրեցին, չէ՞, իրենց որ կարողանան այդ բեռնատարը անցկացնել։ Գնդա խորհրդանշանական այսպեսի ակցիա էր, ռևերանս Ռուսաստանի հանդեպ, որ հեսա մենք ձեր ուզած իշխանությունն ենք, ձեր ուզած բանը լանում ենք, միայն թե բացեք Լաչինի միջանցքը։ Ռուսներն ասացին, դե պայմանավորվել ենք, որ հեսա նաև հաջորդաբար, նաև 2 օրն է անցավ, 4 օրն է անցավ, հələ ոչ մի Լաչինի միջանցք Ադրբեջան չի բացում։ Այսինքն ռուսները չեն կարողանում կամ չեն ուզում բացեն Լաչինի միջանցքը։ Դա նշանակում է, որ իրանց նաև բանակցային հարթակները մեր համար մերժելի պետք է լինեն։ Եվ հատկապես նաև Ղարաբաղցիների համար, Ղարաբաղի բնակիչների համար։ Եթե Միացյալ Նահանգներն ու Արևմուտքը կարողանան ճնշումը ուժ գնացնելով բացել տան Լաչինի միջանցքը, ինչը հիմա ուզում է Պերեխվատանի Թուրքիան, դա եմ ասում։ Դա կարալնի Ադրբեջանի դեմքը փրկելու եւ նաեւ այդ Լաչինի միջանցքը բացելու դրոշակը իր ձեռքը վերցնելու, հա, այդ առավելությունը, որտեղ հիմա Ադրբեջանը բավականին բարդ վիճակում է իր գոյացման եւ Լաչինի միջանցքի բացելու միջեւ, իրանք հիմա ընտրության արժեվ են կանգնած։ Ես վստահ եմ, որ Ալիևը ընտրելու է Լաչինի միջանցքը բացելը, բայց դրա պատողները ո՞ւմ է ուզում ինքը տա, արևմուտքին, որի հետ ստիպված վաղամիսօր ուրեմն պետքա գնա այդ հարթակներում բանակցի, որին ինքը գլխանց ասում է, չէ, ես քո պայմաններով չեմ ուզում բանակցեմ, որովհետև միջազգային մեխանիզմ նշանակում է հայ ժողովուրդը այնտեղ ավերժ ուրեմն պետքա ապրի, ստատուս պետքա ստանա, ես մազներ գլխներից մազ չպիտի պակասի իմ ձեռամբ եւ այլն։ Ես դրան դեմ եմ։ Ռուսները ասում են հակառակը, ամեն ինչ ինչ ուզում ես կանենք, Արցախը չի լինելու, գյուղերի մակարդակով մի քանի ինքնավար, ոչ թե ինքնավար, տեղական ինքնակառավարում կունենան, բայց երբ կուզենաս այնտեղ դատավորների, դատախազների հետ, ոստիկանների հետ կուղարեք, ես ինչ կոլցո օպերացիա կուզենամ, որ գյուղի հանդեպ կուզենան կանեն, որ հանգարց մի թեթև զգանք ինքնուրույնություն են ուզում դրսևորեն։ Հասկանում եք, այդ ամեն ինչը այնքան տեսանելի է նաև արցախցիների համար, որ տարօրինակ կլինի, որ եթե արևմուտքի շնորհիվ բացվի Լաչինի միջանցքը, ուրեմն Արցախի ղեկավարությունն էլ ասի, լավ, շնորհակալություն արևմուտքին, բայց մենք քանի որ ռուսական կրթորդներ ենք, ուրեմն պիտի գնանք դեպի Ռուսաստան։ Կշարունակենք իհարկե հետևել այդ մասով, ամփոփելով Միացյալ Նահանգներից եւս մի մեսիջ եկավ, մինչ այդ ցեղասպանության ինստիտուտ թանգարանային այցելել Հայաստանում գտնվող ամերիկացի զինծառայողները, որոնց ներկայացվել է ոչ միայն Օսմանյան Թուրքիայում տեղի ունեցած ցեղասպանությունը, այլև Ադրբեջանում, Բաքվում, Սումգայիթում տեղի ունեցածը։ Նախ կխնդրեմ նշեք սրա սիմվոլիկա, եթե կա այդտեղ, եւ երկրորդ մասը, մենք պետք է մեծացնենք օգնության շրջանակը, որ տրամադրում ենք Հայաստան, լինի զարգացման աջակցություն, լինի պաշտպանական ոլորտում գործընկերություն կամ անվտանգություն, անվտանգության ոլորտում աշխատենք, սա ասում էր Բլինքենի տեղակալ Յուրի Քիմը, սա ինչ կարող է իրականության մեջ նշանակել։ Սկսենք ձեր առաջին հարցից։ Ադրբեջանը այս ամբողջ 20-30 տարիները ամբողջ աշխարհում լացում էր, թե մենք ունենք մի միլիոն փախստական, կորցրած տարածքներ, օկուպացված տարածքներ 20%, հա, եւ այլն եւ այլն։ Երբեք Հայաստան այդ ուղղությամբ աշխատանք չի տարել, որպեսզի այդ ստերը մերկացնի,
Եվ ամենակարևոր, նախ ասի, որ ոչ մի միլիոն չի, ընդեղ այդ ամբողջ տարածքներում ապրել ընդամենը 300-350 հազար ադրբեջանցի, որտեղից դարավ մի միլիոն։ Նախ այդ ամբողջ տարածքները իրար հետ 12%-ն է կազմում ադրբեջանի, Արցախն էլ հետ ընդ որում, 8% են մնացած կողքի շրջաններն է, 4% Արցախի նախկին լղիմի տարածքն է։ Այդ ոնց դարավ 20%։ Այդ ստերը հերիք չէին մերկացնում, բայց ամենակարևորը չէին ասում, որ մի րոպե, բայց որտեղից սկսվեց այդ ամեն ինչը, ինչի հետևանքներ այդ ամեն ինչը, որտեղ խաղաղ հանրահավաքներին Ստեփանակերտում դուք պատասխանեցիք նախ Սումգայիթում, Բաքվում, Գանձակում ջարդերով, սպանություններով, ցեղասպանությամբ, հետո էլ պատերազմ սկսեցիք ռազմական ճանապարհով, հարձակվեցիք Արցախի վրա, որպեսզի նույն Սումգայիթը բերեք նաև Արցախում անեք։ Բարձր պետի մարդիկ դիմադրեին պաշտպանվել, է պատերազմի ժամանակ դուք պարտվեցիք, ով էր մեղավոր, դուք ագրեսոր եք, չարցակվեք, նույնա ոնց որ ֆաշիստական Գերմանիան չկործանվեր վերջում, հետո սկսեր աշխարհին լացել, ասել մեր տարածքների կեսը գրավել են ինչ-որ օկուպացիոն ուժերը, Միացյալ Նահանգներն ու Սովետական Միությունը, ինչ-որ մեկը բանտեղ կդներ, չէր դնի, բայց այս դեպքում չգիտես ինչի, իրանց քարոշությունը, քանի որ հակադարձող չեղավ, դարձավ որ մենք ենք ուրեմն, հələ քիչ էր մնում, լավ ասեն, ագրեսորը մենք ենք, օկուպանտը մեզ է, ինչ որ փորձագետներ իրանց ասում են, միչեւ հիմա չի ճանաչել Միացյալ Նահանգները, որ Հայաստանը ագրեսոր է, մեր տարածքները գրավել է, որտի՞ց է Հայաստանը ագրեսոր, եթե նույնիսկ Մաքի անվտանգության խորհրդի բանաձևերում տենց բան չկա, ասում է տեղի ինքնապաշտպանական ուժերը, Արցախը, Ղարաբաղի հայերը, նրանք Լավրովն ու Պուտինն են ասում, մեկը ասում է օկուպանտ, մեկը ասում է վերահսկողության տակ է պահել Հայաստանը, հա դա իրենց դաշնակիցները, պարզ ադրբեջանի դաշնակիցները դա պետք է ասեն, բայց արևմուտքում ոչ մեկ նման բան չի ասում, եւ այդ ճանապարհին ենք մենք նաև, լավա որ նաև Միացյալ Նահանգներն է մեզ հուշում, որ խոսացեք դրա մասին, որ Սումգայիթեն ձեր գլխին արել, որ Կոլցո օպերացիան ձեր գլխին արել ռուսների հետ համատեղ Ադրբեջանը, որ ստենդը չլացեն, որ այդ ոնց է մեր տարապանքները բանտեղ չէիք դնում, հիմա ասում եք հայերը այնտեղ տարապում են, որտեղ Ադրբեջանի հիմնական նարատիվը ո՞րն է, ասում ինչ որ 30 տարի մեր գլխին հայերը բերեցին, թո ընդ որում բերեցին մի միլիոն հոգու գլխին, հիմա դուք չեք թողում մենք ընդամենը 120,000 հոգու գլխին բերենք, հասկանում եք, այդ է իր ասածը հիմա։ Եվ դրան պետք է հակադարձել, որտեղ բարոյական դաշտում էլ իրանք տեղ չունեն ընդհանրապես խոսալու։ Հիմա գանք ցեղասպանության նաև մյուս դրվագին։ Նոյեմբերին Մեծ Բրիտանիայի պարլամենտը երկրորդ ընթերցումը ընդնում հայ ցեղասպանության ճանաչման հարցը։ Կքննարկի։ 2 տարի 21 թվից հետո կախված էր, արկախված էր, դա չէին մցնում։ Դա էլ պատահական։ Հա։ Եվ դա ճնշում է ոչ միայն Թուրքիայի վրա, նաև Ադրբեջանի վրա։ Եվ դա ճնշում է իրենց գլխավոր հովանավորի կողմից։ Չէ՞, միշտ անթադ խոսվում է նրա մասին, որ իրենց գլխավոր սպոնսորը արևմուտքում դա Մեծ Բրիտանիան է, որտեղ ընդ որում նավթային շահեր ունի Ադրբեջանում, British Petroleum-ն է եւ այլն, Թուրքիայի հետ ծերտ կապեր ունի, Թուրքիայի հետ նաեւ շահերի համընկում ունի Եվրոպան թուլացնելու տեսակետից, հա, որպես երկու ծայրամասային ցած կողքից երկրներ, նաեւ Ռուսաստանի դեմ համատեղ ինչ-որ օպերացիաներ, նաեւ Միջին Ասիայում համատեղ ինչ-որ բաներ ունեն շահեր օպերացիաներ, բայց այդ ամեն ինչով հանդերձ, հա, Մեծ Բրիտանիան ամեն դեպքում ժողովրդավարական երկիր է եւ արևմուտքի մասն է եւ Ատլանտյան խարտայի ստորագրած երկիր է, որով կառուցվել է ժամանակակից աշխարհակարգը։ Ադլանտյան խարտան, գիտեք, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո երբ որ կնքվեց, այնտեղից եկավ այդ մարդու իրավունքների սկզբունքը, խաղաղության սկզբունքը, ուժի չկիրառման սկզբունքը, մտավ նաև դարամակի գլխավոր սկզբունքները, հա։ Եվ ինքը չի կարող բնականաբար աչք փակել նրա վրա, ինչ որ հիմա Ադրբեջանը անում է, եւ Թուրքիան էլ դրան փաստացի աջակցում է Արցախում։ Եվ դա էլ ուղերձ է նաև Ադրբեջանին, որ մենք չափեր ունենք ձեզ աջակցելու, երբ որ դուք չափեր անցնում եք, մենք այդ չափեր ձեր հետ միասին չենք կարող անցնենք։ Ու դուք տեսեք, վերջի կապնա թելնա, որ եթե հետելա կտրվում, դու դառնում ես իզգոյ Ռուսաստանի հետ միասին։ Ու որոշի, ուզում ես իզգոյ դառնաս, հանուն այդ 120,000-ի հոգուն դեպորտացիա անելու, պատրաստ ես դրան։ Պատրաստ ես, որ այդ դեպորտացիա անելուց հետո մենք կճանաչենք Արցախի անկախությունը, Կոսովոյի ճանապարհով կգնանք, անկախ նրանից թե պատրաստ ենք, մենք քեզ դրա արդյունքում ռմբակոծենք, ոնց որ Բելգրադն ենք ռմբակոծել, թե կթողենք մի 10 տարի քեզ քայքայենք սանկցիաներով, Հայաստանն էլ այնքան կուժեղացնենք, որ 10 տարի հետո Հայաստանը հանգիստ կմտնի այդ տարածքները կազատագրի, հայ փախստականներն են, որ ասենք թե դու 120,000-ին դեպորտացրել էի, դրան եք ավելացնում մի 50,000 Շահումյանի բնակիչները, Հադրութի, Շուշիի բնակիչները, կվերադառնա Սիրուն, կբնակեցնեն, տեսնենք այն ժամանակ ինչ պետք է անեն։ Այս թանգարան դա ի՞նչ մեսիջ էր։ Դա հիշողության, հուշի եւ մեր բարոյական դաշտում մեր ճիշտ լինելու շեշտադրումներ։ Այն ինչ որ մենք դրա վրա երբեք ուշադրություն չենք դա։ Չգիտես ինչի՞, մեր մոտ ավելի պրագմատիկ են միշտ եղել մեր ղեկավարները, նախկիններն էլ հետ միասին։ Ինչ են ասում նախկինները։ Այդ պատմական բաները էական չի, կարևորը մենք հաղթել ենք, վերջ։ Մեր դիրքերն է կարևոր, այնտեղ մենք պահում ենք, տեսանք ոնց պահեցին, տեսանք ոնց էին պատրաստել 30 տարի այդ դիրքերը, որ կարողանանք պահենք, թե չկարողանանք, հա։ Հայաստանի
տարածաշրջանի ամենահզոր բանակը իրենց կնքած այդ բառնել ոչ մի բան չի նշանակում։ Իսկ ինչ պաշտպանական օգնության, ռազմական օգնության գործակցության մասն է ասում փող պետքար տողարան։ Այն ինչ որ Ֆրանսիան արդեն հիմա որքան մենք կարող ենք կռահել անում է, եւ ոչ միայն միջնորդավորված Հնդկաստանի միջոցով, իր լիցենզիայով պատրաստած զենքերը Հայաստանի մատակարելով, այլ անմիջականորեն նաեւ որոշ տեխնոլոգիաների եւ այլ տեսակետից, դրան կարող է միանալ նաեւ Միացյալ Նահանգները եւ ծավալներ ավելանալ։ Եթե այն խոչընդոտը, որ իրանք ունեն, իսկ դա հապկի Հայաստանի անդամակցությունը, որին սենատի այդ լսումների ժամանակ էլի ասացին, հիշացրեցին մեզ, մենք այդ խոչընդոտը վերացնենք։ Միշտ մեզ մոտ, չգիտես ինչու, անհավանական է թվացել, որ Միացյալ Նահանգները զինտեխնիկա, զենք կտրամադրի Հայաստանին։ Նախ դա հավանական նման է։ Նախ սկսենք նրանից, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իր աջակցության, ռազմական աջակցության ծրագիր է ունեցել միշտ, եւ Հայաստանն եւ Ադրբեջանը, ճիշտ է, վերջին տարիներին Ադրբեջանը միջև 100 միլիոն հասավ ունեն, իսկ նու Իրանի դեմ էր պարզավորված եւ Կասպից ծովում էր հիմնական նավատորմի բանի վրա էր ծախսը գնում, որ դրանք չօգտագործվեն Արցախում։ Բայց համենայն դեպս, բայց նաեւ Հայաստանն էր ժանդակում մեր ամբողջ սահմանների վրա, եւ դրա մասին հիշատակեց նաեւ Կիմը, որ այդ սահմանների վրա ամբողջ դրված են հատուկ տեխնոլոգիապես բարձր մակարդակի տեխնիկա դրված կանխարգելման եւ տեղորոշման, հա, այդ շնամու հարցակումները եւ այլն, եւ Արցախում էլ դա դրված էր իմիջիալուց, որից Զաքիր Հասանովը, հիշում եք, միջև 2020 պատերազմը հարցազրույց տվեց, ասեց, դե մենք հարցեց, բան չի, հիմա այդ բաները, մեր դիվերսիոն բաները լրագրող արսը չի իրականացվում, ասում է, դե որտեւ ահագին դժվարացել է, ամերիկացիները բերել են այս տեխնիկա, են դրել այդ ամբողջ սահմանին ու մեղադրեց ամերիկացիներին, որ հայերին փաստորեն աջակցել են։ Իրենց Կասպից ծովում են փող տալիս, որ այնտեղ նավեր Իրանի դեմ բանանի, զարգացնի, հզորացնի, բայց հայերին կոնկրետ հենց այդ պաշտպանական գծերը ապահովելու համար են էլ Ադրբեջանի պաշտոնապես ճանաչված տարածքում, այսինքն Լեռնային Ղարաբաղի բանով, երկայնքով։ Զորավարժությունից բացի այլ գործակցության ձևաչափեր հավանական է Միացյալ Նահանգներ Հայաստան անվտանգության ոլորտում։ Միանշանակ, բայց ես չէի թերագնահատի նաև այդ զորավարժությունները։ Հիմա դա ընդհանրապես խաղապահ առաքելությունների պատրաստությունն է, բայց ՆԱՏՕ-ի ստանդարտներին համապատասխան բանակի վերապատրաստումը շատ ավելի արդյունավետ եւ արժեքավոր բան է նույնիսկ, քանց զենքի զինամթերքի մատակարարների, իմ կարծիքով, որտեղ եղած զենքով, եթե ճիշտ կազմակերպվի թե լոգիստիկան, թե կառավարումը, մարտի կառավարումը, մարտի վարման կառավարումը, տեղաշարժերը, զինվորների կյանքին վտանգի սպառնալու դեպքում նրանց տեղափոխումը, օրինակ վիրավոր զինվորների օպերատիվ տեղափոխումը, որ նվազագույնի հաստվի կորուստները, որտեղ երբ որ զինվորը գիտի, որ ամբողջ բանակ, ամբողջ համակարգը հոգ է տանում իր կյանքի առողջության համար, եւ ինքը գիտի, որ իրան մի բան պատահի, ինքը անտեր չի մնա ինչ որ դաշտերում, ղռերում եւ կմահանա, այլ գիտի, որ տերը ունենալու այդ համակարգը շատ ավելի մեծ ոգևորիչ նշանակություն է տալիս, քաշ նույնիսկ այն, թե դու սովորական կալաշնիկովով ես կռվում, թե մի հատ բան նռնականն էդ ունես մոտդ։ Շնորհակալ եմ, պարոն Խորշիձյան, որ Կիրակի օրով եկաք մեր տաղավար։ Factor TV-ում հյուրընկալել ենք Հովսեփ Խորշիձյանին։Որոնք են հղի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինը գործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ Հղի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում հղի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։ Արգելվում է հղի կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամյա աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։ Բարձ ծննդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում տրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։ Երկու եւ ավելի երեխայի դեպքում
Արցակուրդը տրամադրվում է մինչև նորածինների 110 նորական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը ևս կարող է հնգորյա վճարովի արցակուրդ վերցնել։